Նոր օջախներ ու նոր բնակիչներ, այս կերպ են ձևավորվում, շենանում ու հզորանում Քաշաթաղի համայնքներից շատերը։ Շրջանի մի շարք բնակավայրերում նոր թափ է ստացել վերաբնակեցման գործընթացը, որն ուղղակիորեն կապված է բնակարանաշինության ու աշխատատեղերի ստեղծման հետ։ Շրջկենտրոն Բերձորից մոտ 20 կիլոմետր դեպի հյուսիս Բազմատուս գյուղում նույնպես անմասը չէ մնում համայնքների զարգացմանն ուղղված ծրագրերից։ Նախորդ տարի գյուղում հաստատվեց նոր ընտանիք՝ Գրիգոր Նաջարյանը կնոջ ու չորս զավակների հետ։ Անկեղծանում է, այս բնակավայրում ընտանիքով հաստատվելու ցանկության դրդապատճառը նախ և առաջ բնակիչների ցուցաբերած հոգատարությունն էր։ Բոլորը սաղ միասին են, համախմբված են, դրա համար երևի մի մարդ ոնց որ գյուղ է, էլի շատ հարմար է անասնապահական պահելու համար, էլի շատ հարմար տեղ է, աշխատող մարդու տեղ է, որ աշխատես կապրես։ Տունը, որը տրամադրել են ընտանիքին, երկու սենյականոց է։ Առայժմ մեկ սենյակն օգտագործում են որպես խորդանոց, իսկ ահա այս մեկը ծառայում է որպես խոհանոց ու հյուրասենյակ։ Վարագույրներից այն կողմ էլ ննջասենյակն է։ Նման սուղ պայմանները, սակայն, չեն հուսահատեցնում ընտանիքի հորը։ Այսօրվա դրությամբ այո, բավարարում են, մինչ գարունը բացվի, ամեն ինչն է կսարքվի։ Շինանյութը կա, վարչակազմը տրամադրել է շինանյութը, սպասում ենք եղանակները բացվի, սկսենք շինարարությունը։ Որ օջախը վերանորոգման կարիք ունի, ակնհայտ է։ Տանտիրոջն իր հոգսի հետ մենակ չեն թողնի, վստահեցնում են համագյուղացիները։ Ասում են՝ գյուղ կանգնի, գերան կկոտրի, այնպես որ օգնության ձեռք են մեկնելու։ Իսկ ընթացիկ տարում Գրիգորի Նաջարյանը նախատեսում է ոչ միայն վերանորոգել եղածը, այլև ավելացնել։ Նախատեսում ենք մի սենյակ էլ ավելացնենք, քանի որ ընտանիքը մեծ է։ Ասում է, կարևորը երեխաների առողջությունն է, ամեն ինչ ձեռք կբերվի ապագայում, իսկ նոր տուն ունենալու հույսն էլ դեռ առջևում է։ Ակնկալիքներ երևի կլինի, երևի կլինի։ Սպասվող զավակ ունեմ ծնվելու, պետությունը խոսք ա տվել, որ սարքեն։ Բազմազավակ ընտանիքների համար առանձնատների կառուցման ծրագիրը խոստումնալից է նաև Բազմատուսի համար։ Փոքրիկ այս բնակավայրում 6 և ավելի զավակ ունեցող երեք ընտանիք է ապրում։ Նրանցից ոմանք առայժմ ժամանակավոր կացարաններում են, որը շուտով կփոխարինեն հարմարավետ առանձնատներով։ Երեք սենյակ, բաղնիք, զուգարան, կուխնյա, մի հատ է հեսա։ Սկսել են, տարվա վերջ կվերջացնեն։ Ե՞րբ են սկսել հիմքի աշխատանքները։ 16 թվին։ Վերջին երևի, հա։ Հա, վերջեր կսկսել են, տարվա վերջ կպրծնեն։ Հետո կանցնեն հաջորդին։ Ծնելիության և բազմազավակության խթանման ծրագրերի շրջանակներում բնակարանների կառուցման և վերանորոգման աշխատանքները Բազմատուսում իրականացվում է պետության ու բարեգործական հիմնադրամների ներդրումներով։ Գեննադի Երեմյան, Հայկ Բաբայան, Օր։